Կաման խոսիր Հայաստանում, այստեղ ամեն գագաթ ու ձոր արձագանք է տալի հզոր, քո խոսքերը քշում տանում, թե բարի են խոսքերը քո հայոց լեռներ նակնածանքով կխոնարհվեն քո դեմ լռին բաշը կցած կողոտքերին, իսկ թե չար են լեռները մեր հրաբխի բներն անմեռ, որը լռել են, կանգ չեն առել, քեզ լավայով կարձագանք են, կաման խոսիր Հայաստանում, զգուշ քայլիր Հայաստանում, նեղ են ճամփեքը լեռնական, երկու օգու տեղ չեն անում, թե դեմ դիմաց ելնես հանկարծ, թե բարեկամ ես ու ընկեր, անց կկենաք իրար գրկած, թե դավով ես այստեղ ընկել, կգլորվես ժայռերից ցած, ով եղավ քո գանունը պան, գնալդ ով է իմանում, նեղ են ճամփեքը լեռնական, զգուշ քայլիր Հայաստանում, մենք գահ ու ցակ չենք ունեցել, և արքա է ամեն մի հայ, զորք ու բանակ չենք ունեցել, և սպա է ամեն մի հայ, ամեն մի հայ մի Հայաստան, բաժան, բաժան, ամնիաբան, և սակայն մի մեր դարավոր դարավ պարքին, որ հայրենիք ենք անվանել, զգուշ գործիր Հայաստանում, ջան։ Ուրա, ուրա։